Եւ ոչ թե խնդիրը այստեղ ժամանակն է, այլ այն սպասումները, որոնք մենք մեզ վրա դնում ենք։ Եւ շատ հաճախ այդ ակնկալիքները ու սպասումները մերն էլ չեն։ Եւ այս հարցում մենք չափազանց խիստ ենք ինքներս մեր հանդեպ, բայց շատ այլ կանանց մենք գովում ենք եւ շատ հեշտ ասում ենք, որ դու ամեն ինչ հոյակապ ես անում, բայց ինքներս մեզ օրվա վերջում միշտ հարց ենք տալի, որ մի բան թերի էր։ Այստեղ խնդիրը ոչ թե նրանում է, որ մենք այդ հավասարակշռությունը չկարողացանք պահել, այլ մենք ուզում ենք այս բոլոր դերերում լինել հենց հիմա, այս պահին եւ այսօր։ Դա անհնար է։ Ոչ ոք դա չի կարողացել անել։ Եւ դու պիտի աշխատես լինել եւ քեզ այդ հարցը տալ՝ ինձ համար այս պահին ինչն է կարեւոր եւ ես ինչ եմ ուզում այս պահին։ Այսօր լավ մայրիկ, վաղը աշխատավայրում լավագույն առաջնորդ, պրոֆեսիոնալ, մյուս օրը շատ լավ զուգընկեր, այն մյուս օրը շատ լավ զավակ։